Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ 11-րդ օրն է Արցախը շրջափակման մեջ է, կտրված արտաքին աշխարից։ Ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120,000 բնակիչ հայտնվել է հումանիտար ճգնաժամի մեջ։ 1,100 քաղաքացի, որից 270-ը անչափահաս ճանապարհի արգելափակման հետևանքով տուն վերադառնալու հնարավորություն չունի։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի և վառելիքի պակասով։ Լաչինի միջանցքը փակելու Ադրբեջանի գործողությունները ապօրին են և կոպտորեն խախտում են նրա ստանձնած միջազգային պարտավորությունները, կառավարության այսօրվա նիստում ասել է վարչապետը։ Նա նշել է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված ճգնաժամը մեծ միջազգային արձագանք է ստացել, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Վարչապետը ստեղծված իրավիճակին հստակ գնահատականներ հնչեցնողներին երախտագիտություն հայտնել։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Նախորդ շաբաթվանից ի վեր Լաչինի միջանցքում ստեղծված ճգնաժամը չի հանգուցալուծվել, բացառությամբ թերևս մի բանի վերականգնվել է Լեռնային Ղարաբաղի բնական գազի մատակարարումը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրադրությունը մնում է ծայրահեղ լարված։ Հարյուրավոր ընտանիքներ շարունակում են կիսված մնալ, ակամա հայտնված լինելով շրջափակման տարբեր կողմերում։ Լեռնային Ղարաբաղում առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքների, այդ թվում պարենի դեֆիցիտ է նկատվում։ Լաչինի միջանցքը փակելու Ադրբեջանի գործողությունները ապօրինի են և կոպտորեն խախտում են նրանց ստանձնած միջազգային պարտավորությունները, մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները։ Հայտարարության 6-րդ կետի համաձայն, ինչպես ասել են բազմիցս, Լաչինի միջանցքը գտնվում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո և Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը։ Այս դրույթը այսօր փաստացի չի իրագործվում։ Դե ֆակտո ստացվում է, որ Եռակողմ հայտարարությամբ արձանագրված պարտավորությունը, այն է վերահսկողության տակ պահել Լաչինի միջանցքը, չի կատարում նաև Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախումբը։ Իհարկե, նման բան տեղի է ունենում Ադրբեջանի ապօրինի գործողությունների հետևանքով, բայց սրանից իրավիճակը չի փոխվում, որովհետև Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի ներկայության առանցքային իմաստը հենց դա է, թույլ չտալ, որ նման ապօրինություն տեղի ունենա և մասնավորապես և վերահսկողության տակ պահել Լաչինի միջանցքը։ Հարգելի գործընկերներ, կառավարության նախորդ նիստում ես արձանագրեցի մեր հավաքական ջանքերի կարևորությունը Լաչինի միջանցքը Ադրբեջանի կողմից ապօրինի շրջափակելու փաստի միջազգային տեսանելիությունը մեծացնելու համար։ Եվ մենք տեսնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված հումանիտար ճգնաժամը բավականին մեծ միջազգային արձագանք է ստացել։ Նախորդ օրը կարևորագույն քննարկում տեղի ունեցավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս հարցի վերաբերյալ։ Տարբեր երկրներ և միջազգային կազմակերպություններ շարունակում են հստակ գնահատական հնչեցնել ստեղծված իրավիճակին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հստակ գնահատական հնչեցրած բոլոր երկրներին և միջազգային կազմակերպություններին։ Շնորհակալություն եմ հայտնում նաև հայաստանյան և սփյուռքյային կազմակերպություններին և անհատներին, մասնագիտական խմբերին, ովքեր ջանքեր են գործադրում Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի միջազգային տեսանելիության աճի համար։ Մեր միասնական ջանքերը այս ուղղությամբ պետք է ավելի մեծացնենք։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործում միջազգային հանրության ակտիվությունը պետք է էականորեն մեծանա։ Ակտիվորեն պետք է աշխատել Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք ՄԱԿ-ի կամ ԵԱՀԿ-ի կամ ԵՀԿ Միսկի խմբի փաստահավաք առաքելություն ուղարկելու ուղղությամբ։ Պիտի նաև արձանագրեմ, որ այս ընթացքում Ադրբեջանը շարունակում է փորձերը Հայաստանին մեղադրել իր ստանձնած պարտավորությունները չկատարելու մեջ։ Նման փորձերը սին են և հիմնազուրկ, և այս թեմային ես բազմից սեմ անդրադարձել։
Իհավելում եմ պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանին է փոխանցել խաղաղության պայմանագրի շուրջ իր առաջարկները, եւ մենք պատրաստ ենք ստորագրել այդ բովանդակության պայմանագիրը։ Հույս ունեմ, Ադրբեջանի արձագանքը նույնպես դրական կլինի։ Հայկական կողմը դեռևս ամիսներ առաջ Ադրբեջանին է փոխանցել սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի հետագա աշխատանքների հետ կապված իր առաջարկները, սակայն մինչեւ օրս պատասխան չենք ստացել։ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանին է փոխանցել տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման վերաբերյալ իր առաջարկները եւ պատրաստ է այդ ճանապարհով գնալ հարցի անհապաղ լուծման։ Հայաստանի Հանրապետությունը դեռ ամիսներ առաջ Ադրբեջանին է փոխանցել սահմանային անվտանգության երաշխավորման մասին իր առաջարկները, բայց մինչև օրս պատասխան չենք ստացել։ Ասեմ նաև, որ այդ առաջարկները ներառում են Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքների խնդրի լուծումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, որ Ադրբեջանը պետք է դադարեցնի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների օկուպացիան և նրա զորքերը պետք է ետ քաշվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, իհեճուկս բոլոր դժվարությունների և բարդությունների, մենք շարունակում ենք մեր ջանքերը համապարկ փակ լուծումների գնալու խաղաղության և կայունություն ապահովելու ուղղությամբ։ Որքան էլ հասկանում ենք այս առաքելության բարդությունը, սրանից մեր վերաբերմունքը և նպատակասլացությունը չի փոխվում։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակից հայտնել են, որ Եվրոպական դատարանը բավարարել է Հայաստանի ներկայացրած պահանջը և միջանկյալ միջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Հիշեցնենք, որ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը դիմել էր մարդվիրանքների Եվրոպական դատարան, պահանջելով կիրառել միջանկյալ միջոցներ Ադրբեջանի նկատմամբ և պարտավորեցնել վերջինիս հապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Հաստատում են տեղեկությունները այն մասին, որ Արցախի կոշերի ոսկու հանքը շահագործելու կեղծ իրավունքը Ադրբեջանի կառավարությունից ստացած բրիտանական Anglo-Asian Mining ընկերությունը դիմել է միջազգային ատյաններ։ Ներկայացնենք թեմայի շուրջ գործընկերներից զրույցը։ Արտյոմ, ինչ մանրամասներ կան այս մասին։ Anglo-Asian Mining Բրիտանիայում գրանցված ընկերությունը դիմել է մի շարք միջազգային կազմակերպություններին և պետությունների կառավարություններին, մասնավորապես ՄԱԿ-ին, ԱՄՆ-պետ դեպարտամենտին, Եվրամիությանը, Բրիտանիայի արտգործնախարարությանը, ակնկալելով աջակցություն, մեջբերում եմ օրինական բիզնես շահերը պաշտպանելու հարցում, և Կաշենի հանք իր աշխատակիցների ֆիզիկապես մուտք գործելու իրավունքը ապահովելու հարցում։ Այդ Կաշենի հանքը այդ փաստաթղթում անվանում են Դեմիրլի, ինչպես ադրբեջանական վարկածների ենթադրում։ Հետաքրքիր է, որ առաջին հիշատակումը այն մասին, որ Կաշենի հանքը հանձնվել է բրիտանական այդ ընկերությանը, դեռևս նկատել եմ 1997 թվականին։ Այնուհետ ևս մի հիշատակում հիշում եմ 2017 թվականին։ Սակայն հետաքրքիր է, որ այդ ընկերության պաշտոնական կայք հեջում գրված է, որ Ադրբեջանի կառավարությունը Կաշենի հանքը ընկերության կոնսենսիոն կառավարմանն է հանձնել միայն այս տարվա հուլիսի 5-ին։ Իրականում բրիտանական այդ ընկերության պահանջը, դժգոհությունը միանգամայն տեղին է, միայն թե այն պետք է ուղված լիներ Ադրբեջանի կառավարությանը, քանի որ Ադրբեջանի կառավարությունը հանձնել է իրենց կոնսեսիոն կառավարման կամ վաճառել է, չգիտեմ, մի բան, ինչը իրենց չի պատկանել օրենքով։ Եվ հետաքրքիր է, որ այդ փաստաթղթերում անգլիական ընկերությունը չի էլ հիշատակում Արցախ կամ Լեռնային Ղարաբաղ, ընդհանրապես Ղարաբաղ բառը չի հիշատակվում, այնտեղ ասվում է, որ հանք, որը շահագործվում է այլոց կողմից։ Հավանաբար դա Ադրբեջանի կառավարության պահանջն է, քանի որ Լեռնային Ղարաբաղ հիշատակումը արդեն կվկա էր այս կամ այն չափով Արցախի սուբյեկտայինության մասին։ Եվ եթե լինի իսկապես ինչ-որ միջազգային դատական ատյաններում այս հարցի քննությունը, դա ևս կոգնի Արցախի սուբյեկտայինության ճանաչմանը։ Արդյոք հիմա եթե գործը հասնի դատական ատյաններ, ապա ինչ շանս կունենանք։
Կարծում եմ փաստաբանները, որոնք կներկայացնեն Արցախի կողմը, բավական հիմնավոր փաստեր կկարողանան ներկայացնել, եւ դրանից կարևորագույնը այն է, որ 1992 թվականին ստեղծվել է Մինսկի խումբը, որի նպատակն է զբաղվել արցախյան քննքի կարգավորմամբ։ Իսկ քանի դեռ այդ խնդիրը կարգավորված չէ, իսկ աշխարհում բացի Բաքվից եւ Անկարայից ոչ մի այլ մայրաքաղաքում չեն համարում խնդիրը կարգավորված, ուստի անորոշ է եւ կարգավիճակը այդ տարածաշրջանի եւ դրա պատկանելիությունը։ Եւ եթե այդպես է, ապա Ադրբեջանը որևէ իրավունք չուներ ինչ որ օտար երկրի անկերությանը վաճառել կամ կոնցեսիոն կառավարման հանձնել այդ հանքերը։ Ընդ որում հետաքրքիր է հիշեցնեմ, որ անգամ ինքնավարությունները մի շարք պետություններում իրավունք ունեն ինքնուրույն տնորինելու սեփական ընդերքը։ Եվ այդ իմաստով Ադրբեջանը որևէ հիմք չունի պահանջելու, որպեսզի այսօր արդեն այդ հարցին ուրեմն լուծում տրվի ինչ-որ միջազգային դատական ատյաններում։ Բայց կարծում եմ Ադրբեջանը միանգամայն բավարարված կլինի, եթե այս ամենի արդյունքում պարզապես սառեցվի իրավիճակը մինչ վերջնական խնդրի լուծումը։ Քանի որ Ադրբեջանի գլխավոր խնդիրներից մեկն է դադարեցնել Արցախի պետական բյուջե այդ հոսքերը։ Հայտնի է, որ ընկերությունը, որը օրինական կերպով շահագործում է եւ արդյունահանում է մոլիբդենը եւ պրինզը այդ հանքից, Վալեքս խմբի մեջ մտնող Base Metal ընկերությունը Արցախի Հանրապետության խոշորագույն հարկատուն է եւ լավագույն տարիներին մինչեւ 20 միլիարդ դրամ գումար է հարկ է վճարել, այս տարի 9 միլիարդ, եւ այդ ամենը թույլ է տալիս Արցախի կառավարությանը քիչ թե շատ ինքնուրույն գործունեություն իրականացնել։ Եվ Ադրբեջանը այսպիսով մինիմում ծրագիրը հենց այդ է՝ զրկել Արցախի պետական գանձարանը կայուն հոսքերից։ Ինչ է հայտնի այդ բրիտանական ընկերության մասին։ Հայտնի է, որ բաց աղբյուրներից ստացված տեղեկություններից, որ այդ ընկերության խոշորագույն բաժնետերը բրիտանացի Ռեզա Վեզիրին է, որը իրանական ծագում ունի եւ ծնվել է սկզբում աշխատել է Իրանում, այն նաեւ բարձրաստիճան պաշտոնյա է եղել ժամանակին Իրանում եւ բավական մտերիմ հարաբերություններ է ունեցել Հեյդար Ալիևի հետ եւ նաեւ տարբեր շրջաններում աշխատել է ԱՄՆ պետքարտուղարներ Ջեյմս Բեյքերի, Զբիգնև Բիժինսկու եւ Գենրի Քիսինջերի հետ։ Բավական ազդեցիկ անձնավորություն է։ Մյուս բաժնետերը նույնպես Բրիտանիայի քաղաքացիություն ունեցող Ջոն Սունա, ներողություն, Միացյալ Նահանգների քաղաքացիություն ունեցող Ջոն Սունունն է, որը ժամանակին եղել է Ջորջ Բուշ ավակի վարչակազմի ղեկավարը, իսկ մինչ այդ ԱՄՆ Նյու Հեմփշիրի նահանգապետը։ Նույնպես շատ ազդեցիկ հնարավորություն, եւ հավանաբար հենց այդ բաժնետերերի ազդեցությունն է պատճառներից մեկը, որ անցած շաբաթ Երևան ժամանեց բրիտանական մի 6 հատուկ ծառայության տնորեն Ռիչարդ Մուրը։ Չեմ կասկածում, որ նրա եւ Հայաստանի վարչապետի հանդիպման ժամանակ քննարկվել է նաեւ բրիտանական այդ ընկերության հավակնությունների թեման։ Շնորհակալություն, Արտյոմ։Առայժմ այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15:00-ին է։